Հեշ խորացել է, որ նոր տարվա տոներին ծնված երեխ են, մինչև հունվարի 13-ը անուն չի ունենում։ Բալուս ձեզ։ Ուրեմն տղես որ պտի ծնվեր, ես ձեզ մտածեցի տղուս անունի հետ ընտրության հարցը մի քիչ օրիգինալ եղնեմ ու անունը դնեմ Գարդիոպի գլխին։ Բայց հետո ասի, չէ, ավելի լավ ասպասեմ, դառնա մի 4 տարեկան, կմեծանա նոր մի բան կմտածեմ, էլի։ Տես տղես մեծացավ, դառավ 4 տարեկան, ու ես որոշեցի տղուս անունը դնեմ Միկոմ, մտածեմ պարտկերիս մասին։ Այդ ու ասի, չէ, ավելի լավ պարտկերը դնեմ Միկոմ, մտածեմ տղուս անունի մասին։ Տես իմ համար մտածում եմ, մեկ է տղես եկավ, բա, պապ ինչ ես մտածեմ, ասի ինչ պտի մտածեմ, սաղ թողած օր ու գիշեր մտածում եմ քո անունի մասին, ասավ այ պապ ինչ մի խորացել ես, մի բան դի թողե թա էլ, տենց տղուս անունը դրեցի մի բան, Մանուկյան մի բան աղասի, այդո կնիկս ասավ աղաս, այսով ես դու, ամոթա, ուրիշ բան մտածեմ, դե ասի ուրիշ բան մտածել, նա մտածել է, բեր ուրեմ անունը դնենք տելևիզրի դեմը բասկաթորները մեջտեղը։ Ես գլուխներս ինչ ցավացնեմ, տղուս անունը դրեցի Գոր, ես իրա ցավը տանեմ, ուրեմ էտ տենց մարդիկ կան, չէ, են որ ասենք տղուտ անունը գիտեն Գորա ու գիտեն հորը տանունն էլ ա Գոր, բայց գալի հարցնում են, հորը տանունն ես դերի, չէ, տենց մի օր ես ու կնիկս նստած հրեշների գայլն էինք նայեմ, մեկ երեխ են միամիտ ծնվեց, ավրոզի հղի է չէ, էլ, կան չէ տենց անհամ կատականողներ, են որ ասմա երեխուս անունը պտի դնեմ Կատիկ, որ երեխ ես մեծանա գնարտասաման ասեմ Կատիկը սթռավ, կամ ասենք երեխանը դնում են Լեզու, որ ասենք ընտանիքով գնան մոլ երեխ են կորի ու մարդու կնիկ իրար հետ Լեզու գտնեն, ես մտածել ես սկզբից տղուս անունը լրիվ հայկական ծագում պետի ունենա, բայց դե հետո կինս եկավ ասա, որ Փահլևոնին ու Վռամշապուհը ես օրվա համար այդքան էլ ակտուալ չի էլի, դե կինս տենց ժամանակակից անունների սիրա արա, ասենք Ալեքս, Մաքս, Վանշ, Վիր, դե ասի ժամանակակից, նա ժամանակակիցը, բեր ուրեմն Անդրե դնենք, կմեծանա անուն հայրանունով կդիմեն, Անդրե Աղասի, ուրեմն մեր մոտ ավանդույթ կա, որ անունը ինչ-որ մեկի պատվին են դնում, իմ անունը Աղասա ու իմ անունը պապիս անունն է, ազգանունները տենց զուտ համընկել են, շնորհակալ եմ համ պապիս, համ տատիս, պապիս շնորհակալ եմ նրա համար, որ ինքը 18 տարեկանը որոշեց իր անունը Ռաշիդից փոխի Աղաս, ու տատիս էլ նրա համար եմ շնորհակալ, որ պապիս համոզեց, որ հորս անունը չդնի Իսմայիլ, ասենք որ հետ է մի քիչ իմար դժվար կլներ էլի ապրել, մանավանդ որ որոշեի բժիշկ դառնայի, դժվար էս որ Հայաստանը մեկ ուզենար, որ իրան բուժեր Ռաշիդ Իսմայիլովիչ է, անունը հայրանունի հետ բռնցնելը հին հայկական ավանդույթ է, ասենք մարդ կա երեխ ու անունը դնում է ազգի կես, հա ազգի կես, որ ասենք երեխեն մեծանա գնա դպրոց իրան վատ պահի, տնորենը ծնող կանչի, գնա տնորենի մոտ ասի դու ով եք, ասի ես ազգի կեսի հերն եմ, կամ ասենք մեր հարևան Շիրակը տղու անունը դրել է Մարսպետ, անչի մար, որ ասենք ինչ ա գայիշնիկները իմանան Շիրակի Մարսպետնա չկայնացնեն, բա որ ասենք այդ Շիրակը աղջիկ ունեցավ, ինչ պետի անունը դնի, դաշտավայր, այ ախպեր ջան, բա չես մտածան, որ մի օր աղջիկը կընդունվի ինստիտուտ ու իրա կուրսի տղեկը կասեն, չէ,
աչքիս է Շիրակի դաշտավայրի մշակելու վախն է։ Մի հատ ուրիշ հարևան էլ ունենք, անունը Ժուլ Վերա։ Ժուլ Վեր։ Ասենք ես չեմ հասկանում, իրա ծնողները դրանից մի 60 տարի առաջ ինչ են մտածել, որ ֆրանսիացի գրող Ժյուլ Վերն անուն ազգանունից ստացել են Ժուլ Վեր անուն։ Երևի իրանց մոտ այդ Ժյուլ Վերնի «ն»-ն կալբաստի «տ»-ի պես ավելնորդ է թվացել։ Անունը պետք է անենց դնել, որ ազգանունի հետ հակասության մեջ չընկնի։ Օրինակ մարդ կա, անունը դնում են Մանուկ, այդ երեխեն մեծանում է, դառնում է հասուն մարդ, պասպորտ անում, մեկ է տենում են, այդ երեխեն ստացվել է Մանուկ Ծերունյան։ Ասենք նույն պրինցիպով եղել է Ծովինա Սարոյանը, նույն պրինցիպով եղել է Ձյունիկ Արևշատյանը, Հայրիկ Մայրապետյանը, այդ հլը մի կողմ հեչ եղել է, որ գնաք բժշկի ու բժշկի ազգանունը լինի Հեքիմյան։ Դրա ավելի վատ տարբերակն է կա։ Գնաք ուրոլոգի մոտ, ու ուրոլոգի ազգանունը լինի Ձվակերյան։ Մի տեսակ վստահություն չի, չէ՞ ներշնչում։ Ասենք չի կարա Նաղդալյան ազգանունով մարդը իրանց Հայաթի բուդկամ Նիսյաների տենտրում գրանցված լինի։ Նույնիսկ չի կարա լինի Չախ Խուդոյանները, չեն կարա լինեն Արտագաղթած Մնացականյանները, մահացած ու թենց մահացած մնացած էլ Հարությունյանները, Բեդովլատ Դովլացյանները, իրա բնական կրծքերով Արեստակեսյանները, Բաղնիկից սրբիչով փաթաթված դուրս եկող Խալացյանները, տակ հագնված Չփլախյանները, չծխող Չիբուխչյանները, Սատախոս Ճշմարիտյանները, Քծիպ Աղայանները, Աթեիստ Տերտերյանները, Ճլորած Անթարամյանները, Անշնորհակալ Ապրեսյանները, Արծաթագործ Ոսկերչյանները, Բիթի Ուլոյանները, ԱԼՄ-ում ադամբան ստացած Ռուբինյանները ու ընդդիմադիր Իշխանյանները։ Այս սաղ այս բոլոր մարդկանց ընդհարացնում է մի բան. Այդ ո՞վ են դա։ Այս հենց մազալու բան էր, հարգելի ռադիո լսողներ, ասում հարգելի ռադիո լսողներ, սիրելի ռադիո լսողներ, ու վերջում ուզում եմ իմ բիզնես մտահղացումով կիսեմ ձեր հետ, որոշել եմ մի քիչ դզվեմ, ֆինանս հավաքեմ ու մի հատ սուպերմարկետ բացեմ, անունը դնեմ Էսուրդուց։ Հա, որ ասենք մեկը գա իմ սուպերմարկետից առև տուրանի, գնա ընկեր ասի Էսուրդուցս առե, ասի հա։ Շնորհակալություն, անունը սաղացա։